Հայաստանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության դեմարկացիայի և դելիմիտացիայի նախապատրաստական փուլի վերաբերյալ առաջարկությունները։ Կառավարող ուժի ներկայացուցիչները հիշեցրին, որ Հայաստանը միշտ պատրաստ և շահագրգռված է եղել գործընթաց նոր առաջ սկսել։ Խոսքը գնում է զրոյական կետից սկսելու մասին, և Հայաստանի Հանրապետությունը տվել է իր համաձայնությունը այդ աշխատանքների սկզբին մասնակցելու համար։ Պարչապետը դրա մասին է ասել։ Այդ մասին նաև գրավոր ծանուցվել է Ռուսաստանի Դաշնությունը, խոսքը մեր կողմից համաձայնության մասին է, և այն պահին, երբ որոշակի տեխնիկական հարցերի վերաբերյալ ձեռք կբերվի համաձայնություն, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է սկսել հանձնաժողովի ձևավորման գործընթացը և անցնել բուն աշխատանքներին։ Պատգամավորները բովանդակության մասին խոսելը վաղ են համարում, միևնույն ժամանակ շեշտում, որ պետք է արվի շատ զգուշ, որպեսզի կրակելու նոր օջախներ չառաջանան։ Ակնկալվում է, որ դելիմիտացիա և դեմարկացիայի արդյունքում այդ խնդիրը կլուծվի և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կվերականգնվի այն գործընթացի արդյունքում, որը որ մենք քննարկում ենք, հետևաբար ինքնանպատակ չէ ռազմական օգնությունը կամ Ռուսաստանի ռազմական միջամտությունը, կարևորագույն խնդիրը այս պահին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի անձեռնմխելիության ապահովումն է։ Հայաստանը Ռուսաստանին պահանջ չի ներկայացնում, այլ ցանկանում է, որ պայմանագրի բոլոր կետերը ճիշտ ժամանակին իրականություն դառնան։ Ռուսաստանի Դաշնությունը նաև հրադադարի պահպանման ռեժիմի երաշխավորն է, հետևաբար անելիք ունի, հավելեց Անդրանիկ Քոչելյանը։ Մեր ինքնիշխան տարածքը ոտնձգության է ենթարկվել և դրա արդյունքում տեղնոցը ռազմական գործողություններ և մեր բանակը այնուամենայնիվ չի թողել, որպիսի հակառակորդը տարածքային նոր ձեռքբերումներ ունենա։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը, որը բոյկոտել էր քարորիայի աշխատանքները, սահմանազատման ու սահմանագծման այլ մոտեցում ունի։ Խմբակցության քարտուղար Արտվիկ Մինասյանը կարծում է, որ դեմարկացիան ու դելիմիտացիան չեն կարող բազային որոշակի սկզբունքներ չունենալ։ Նա հիշեցրեց, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն էլ ամիսներ առաջ հայտարարել էր, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանների հստակեցումը չի կարող կտրված լինել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքից։ Նիկոլ Փաշինյանը տրամագծորեն հակառակ բաններ ասում, որ սրանք երեք տարբեր հարցեր են, եթե հիշում եք, կամ եթե մեր քաղաքացիները հիշում են։ Սա ոչ այլ ինչ է, քան ուղակի սպանել Արցախի ինքնորոշման իրավունքը։ Հայաստան խմբակցությունը խնդիրների կարգավորումն այս իշխանության պայմաններում չի պատկերացնում և շարունակում է պահանջել Նիկոլ Փաշինյանի կառավարության հրաժարականը։ Իսկ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը վստահ է, որ կրակի դադարեցման պայմանավորվածությամբ իրավիճակն ամբողջությամբ հանգուցալուծված չէ, լարվածության օջախն էլ մարված։ Երբ որ հրադադարի հաստատում եղավ, առաջին մտահոգությունը, որ իմ մոտ առաջացրեց, հետևյալն էր, թե ինչ գին է ունենալու այդ հրադադարը, իրականում ինչի շուրջ է եղել ռազմական գործողությունների, այսպես ասեմ, դադարեցումը, որտեղ իրականության մեջ այն հիմքերը, այն սպառնալիքները, որոնք կային, և այն ռազմաքաղաքական իրադրությունը, որը ստեղծվել է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շուրջ, ըստ էության որևէ ձևով ռիսկայի կամ սպառնալիքների առումով նվազեցում չի ունեցել։ Աբրամյանը ուշադրություն հրավիրեց դեմարկացիայի և դելիմիտացիայի վերաբերյալ Ռուսաստանի ստացած առաջարկների մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հնչեցրած հայտարարության վրա։ Կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է հանրության մոտ տպավորություն ստեղծվել, որ գործընթացը տեղի ունենում հայ-ռուսական հարաբերությունների ընդհանուր շահերի ներդաշնակեցման շրջանակներում, և փորձում է ցույց տալ, որ այն գործընթացները, որոնք այսօր տեղի ունենում, տեղավորում են Հայաստանի Հանրապետության շահերի տիրույթում, որի հետ կապված բնականաբար ես բավականին մեծ կասկածներ ունեմ։ Խորհրդանական ճպազորույցների ընթացքում անդրադարձ եղավ նաև գերիների վերադարձի խնդրին։ Կառավարող ուժի ներկայացուցիչները վստահեցրին, որ հարցն իշխանությունների ուշադրության կենտրոնում է, և Հայաստանը նախկինում ու հիմա էլ ամեն ինչ անելու է գերեվարված հայրենակիցներին օր առաջ հայրենիք վերադարձնելու համար։ Անի Օհանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։